Երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական աջակցության ծրագիրը երկարաձգվում է մինչև 2026 թվականը։ Բարձր դիմելիություն է գրանցվել, բարելավել է նաև ընտանիքների վերարտադրողական վարկագիծը։ Մինչև հիմա ծրագրից 9464 ընտանիք է օգտվել, որոնց վճարվել է 6 միլիարդ 668 միլիոն դրամ։ Նրանք, ովքեր պլանավորում են ունենալ երկրորդ երեխան, այս ծրագիրը արդեն իրենց մասին է։ Ճիշտ եմ հասկանում։ Պարոն վարչապետ, տեսեք, եթե ընտանիքը չունի երեխա, բայց միևնույն ժամանակ ունի հիպոտեկային վարկ, ընթացիկ, երեխա ծնվելու դեպքում այդ ժամանակ իրենց մասին է։ Հա, այսինքն ընտանիք չունի երեխա, բայց ունի հիպոտեկ։ Պետությունը առաջին երեխայի ծնվելու համար տրամադրում է հիպոտեկային վարկի մնացորդի 10% չափ միանվագ գումարը, բայց ոչ ավելի քան 500.000 դրամ։ Ծրագրում ընդգրկվելու պարտադիր պայման է, որ անշարժ գույքը լինի շահառուի միակ սեփականությունը։ Եթե սահմանամերձ գյուղական բնակավայրերում են և սահմանամերձ բնակավայրերում, ես նույն տրամաբանության հիպոտեկով տուն են կառուցում, օրինակ։ Բոլոր աջակցությունները, ինչ որ քիչ առաջ խոսեցինք, ավելանում է ևս 50%-ով, այսինքն եթե 500.000 դրամ պիտի ստանա արդեն 750.000 և այսպես շարունակ։ Գործադիրը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 7 ընտանիքի 16-ական միլիոն դրամ է տրամադրում սահմանամերձ գյուղերում բնակարան կառուցելու համար։ Այսինքն իրանք սահմանամերձ գյուղերում արդեն հողակտոր ունեն, արդեն ստացել են կամ կստանան գումարը վստահաբար և կսկսեն շինարարությունը։ Այո, ունեն շինթույլտվություն, նախահաշիվ և եկել է արդեն հաստատման, մենք պայմաններին համապատասխանությունը հաստատել ենք, արդեն ընթաց կտրվի պայմանագրի կնքմանը։ Տավուշի մարզպետը ներկայացրեց իր մարզի սահմանամերձ բնակավայրերի այս ծրագրի շրջանակում կառուցվող տների վիճակագրությունը։ Փետրվարին առևտրային բանկերը 250 վարկ են հաստատել։ Կիրանց գյուղում 13, Բերքաբեր գյուղում 16, Ոսկեպարում 3, Ոսկեվանում 3 և Բաղանիսում 1։ Այս ընդհանուր պատկերը, իհարկե, այս թվերը ավելեն պակաս չեն, որովհետև փետրվար ամսվա տվյալներ եմ ներկայացնում։ Շատ լավ է, որ պրոցեսը սկսվել է նաև այդտեղ և այդ թվերը նաև ինչ որ առումով ինդիկատոր են, թե ինչքանով են մարդիկ հավատում խաղաղության օրակարգին։ Գործադիրը հավանություն տվեց բուսաբուծության աջակցության ծրագրին։ Նպատակը ցանկատարածությունների ավելացումն ու հողօգտագործողների եկամտի բարձրացումն է, նաև ցանկանում են խթանել հավաստագրված սերմերով ցանկը։ Ոնց ենք անելու, որ սրա արդյունքում ստանանք հատիկը անդեղեն և ոչ թե քրեական գործեր։ Կարևոր կետ կա այստեղ, ցանկը պետք է անի միայն հավաստագրված սերմերով։ Հավաստագրված սերմ կա Հայաստանի Հանրապետության։ Այո, իհարկե, պարոն վարչապետ։ Լոբու, արվույտի։ Այս բոլոր մշակաբույսերի դեպքում կան, որոնք որ ներառված։ Հա, այսինքն կա։ Այո, այո։ Իհեճուկս մտահոգությունների սա պատճառ չի, որ մենք այս որոշումը չկայացնենք, որովհետև եթե ոչ մի բան չանենք, մեկը էլի ոչ մի բան չի լինի։ Նույնիսկ քրեական գործ։ Չնայած դժգոհություններին, Անահիտ Ավանեսյանը կարծում է, որ էլեկտրոնային դեղատոմսերի խնդիրը կարգավորվում է։ Այս օրերին 90.000-ից ավելի էլեկտրոնային դեղատոմս է դուրս գրվել։ Բոլոր բարեփոխումներն էլ կարելի է հավիտյան հետաձգել և ասել կլինեն հաջորդ դարերում ավելի պատրաստված հասարակություններ, տեխնիկաներ և այլն, և ոչինչ չանել։ Մեր մոտեցումն է, որ մենք մեր բոլոր նախանշած բարեփոխումները պետք է հստակ ժամկետներով իրականացնենք և ցանկացած խնդիրները, որոնք որ պրակտիկ կյանքում առաջ են գալի, լուծելով առաջ գնանք։ Փառքի անկյունները դպրոցներից չեն հանվում, կրթության նախարարը կրկին հերքեց շրջանառվող խոսակցությունները։ Որևէ նման հանձնարարություն, շրջաբերական հրահանգ և ցուցում չի եղել, և խնդրում եմ նաև նման դեպքերի մասին ծնողները ահազանգեն մեզ, մենք հետամուտ կլինենք, որպեսզի նման խնդիրներ չառաջանան։ Սնոպ Դոգի համերգից նույնպես նորություն չուներ։ Քննարկվում են համերգի նոր ժամկետները։ Կառավարությունն աշխարհահռչակ ռեփերին Հայաստան բերելու համար ավելի քան 2 միլիարդ դրամ է հատկացրել։ Նա մինչև Երևան ուղևորվելն իր սերներ ուղարկել Հայաստանի, Արցախի ու ամբողջ աշխարհի հայերին։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։